Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ 2024 թվականի փետրվարի 29-ին Նոր Նորք վարչական շրջանի Լվովյան փողոցի համար 5 դրոբ և 7 հասցեինքից Թաթուլ Կրպեյանի անվան զբոսայգու հարակից տարածքում Երևանի քաղաքապետի համապատասխան որոշումների համաձայն կազմակերպել են թվով 8 ինքնակամ կառուցված շինությունների քանդման աշխատանքներ, ինչպես նաև կազմակերպել են թվով 4 ցանկապատերի ապամոնտաժման աշխատանքներ, դրանով իսկ վերացնելով համայնքային սեփականություն հանդիսացող ողամասերը զավթման հետևանքներից։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ վերահիշյալ գործողությունները կազմակերպվել են աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության, Նոր Նորք վարչական շրջանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն համայնքային կազմակերպության ղեկավար կազմի և աշխատակիցների հետ համատեղ։ Տեղեկացնում եմ նաև, որ քանդման աշխատանքները կրելու են շարունակական բնույթ և սեղմ ժամկետներում կկազմակերպվեն և կիրականացվեն վերահիշյալ տարածքի այլ հատվածներում ինքնակամ կառուցված շինությունների քանդման աշխատանքները։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գյուրզադյան, և շնորհակալ եմ բոլոր այն անձանց, ովքեր որ այս գործընթացին մասնակից են եղել, և ուզում եմ նաև ևս մեկ անգամ հիշեցնել, թե առհասարակ այս պրոցեսը ինչի մասին է, որովհետև շատ տարբեր մեկնաբանություններ են տեղի ունենում։ Եվ առհասարակ, երբ որ մենք որոշ դեպքեր նույնիսկ դժվարին որոշումներ ենք կայացնում հանրային տարածքների վերադարձի հետ կապված, այ սկսում է այդ խոսակցությունները, այ բա ինչի հարուստներին առաջինը չեք անում։ Ուզում եմ հիշեցնել, որ այս գործընթացը սկսել է այնպես ինտենսիվ կերպով, սկսել է դեռևս 2022 թվականի վերջից, և վստահեցնում եմ, որ նույն օղակաձև այգում, նույն տարբեր այգիներում, որտեղ որ մենք իրականացրել ենք քանդման աշխատանքներ, հաստատ խեղճ մարդկանց տարբեր օբյեկտներ չեն քանդվել, բայց եթե խոսքը գնում է հեկտարներով այգու մասին և այդ այգու մեջ տարատեսակ քոլիկներ քանդելու մասին, այստեղ մենք անբեկելի ենք, և այստեղ մեր հետ որևէ կոմպրոմիս հնարավոր չի, հնարավոր է միմիայն քննարկել այդ մարդկանց, եթե իրականում այդ մարդիկ ունեն կեցության խնդիր, այդ մարդկանց կեցության հարցերի լուծումը, և սա է այն մոտեցումը, որ մենք որդեգրել ենք դեռևս 2 տարի առաջ, և այս մոտեցումից հետ չենք կանգնելու։